Բարի լույս ընկերներ, այսօր ուզում եմ մի քիչ խոսենք քաղաքային ծառերի տված օգուտներից։ Նախ ասեմ, որ քաղաքը ծառերի համար լավագույն ապրելու վայրը չէ, ինչպես նաև մեր, բայց մեր փոխադարձ ներկայությունը քաղաքում տանելի է դարձնում երկուսից կյանքն էլ։ Այսպիսով, օգուտ համար 1, ինչպես գիտեք, բույսերը ֆոտոսինթեզի իրենց կենսագործունեության արդյունքում կլանում են ածխաթթու գազ եւ արտազատում են թթվածին, եւ սա ջերմոցային էֆեկտը մեղմող ամենակարևոր էական գործոններից մեկն է։ Սակայն, բացի ածխաթթու գազը, բույսերը հատկապես քաղաքում կլանում են քաղաքում մարդու կենսագործունեության արդյունքում առաջացած մի խումբ թունավոր գազեր, հատկապես փողոցային երթևեկության արդյունքում առաջացած, արդյունաբերության արդյունքում առաջացած ծառերը նաև մեխանիկական ֆիլտրում են անում օդի եւ մաքրում են օդը փոշուց։ Եվ ինչպես գիտեք, Երևանում, քանի որ քիչ են ասեղնատերև ծառերը, ձմռան ամիսներին հիմնականում սաղարթախի ծառերը տերևաթափ են լինում եւ այսպիսով փոշու կոնսենտրացիան օդում կտրուկ մեծանում է։ Այդ պատճառով է, որ Երևանում կարևոր է ունենալ մշտադալար ասեղնատերև ծառերի մեծ քանակություն։ Օգուտ համար 2, ծառերը մեղմում են քաղաքում աղմուկով աղտոտվածությունը։ Ծառերի սաղարթը կլանում է ակուստիկ աղմուկի մի զգալի մասը եւ քաղաքը դարձնում ավելի խաղաղ եւ անաղմուկ։ Օգտակարություն համար 3, ծառերը ստեղծում են բարենպաստ միկրոկլիմա, այսինքն այնտեղ, որտեղ կան ծառեր, ջերմաստիճանը ամռան տապին առնվազն մի քանի աստիճանով ավելի ցածր է, քան այնտեղ, որտեղ ծառեր չկան։ Օգտակարություն համար 4, էներգախնայողություն։ Ծառաշատ միջավայրերում ամռանը հովացման համար ծախսվող էներգիան զգալիորեն նվազում է, իսկ ձմռանը, քանի որ ծառերը իրենց սաղարթով մեղմում են քամու հոսանքը, նաև ջերուցման համար ծախսվող էներգիան էլի զգալիորեն կրճատվում է։ Համար 5, ծառերը օգնում են փրկել հողը էրոզիայից, այսինքն իրենց հզոր արմատային համակարգով պահում են հողը, անձրևաջրերը հողի մեջ, և հետագայում ֆիլտրում են դրանք և վերածում շատ մաքուր գրունտային ջրերի։ Մյուս կողմից օգնում են խնայել ջուրը, որտև նրանց ստվերում աճող ավելի ցածրաճ ծառերը, բույսերը ավելի քիչ ջրի կարիք են ունենում այդ ստվերի պատճառով։ Օգուտ համար 6, ծառերը օգնում են կենսաբազմազանության պահպանմանը քաղաքում, այսինքն այնտեղ, որտեղ կան մի քանի ծառեր, առնվազն կան միջատներ, կան սողուններ, կան թռչուններ, որոշ մանր կրծողներ, այսինքն կենսաբազմազանության համար անհրաժեշտ նախապայմանը հենց ծառերի ներկայությունն է։ Օգուտ համար 7, քաղաքում մեկուսացած տարբեր էկոհամակարգերի միջև ծառերը, ծառուղիները ստեղծում են յուրահատուկ կանաչ միջանցքներ, որոնց միջոցով կենդանիները կարողանում են իրականացնել իրենց բնական տեղաշարժերը, որը անհրաժեշտություն է նրանց բազմացման, տարածման և կենսագործունեության համար։ 8-րդ օգուտ, ծառերը բժշկում են։ Ապացուցված փաստ է, այնտեղ, որտեղ կան ծառեր, մարդիկ ավելի քիչ են հակված ստրեսների, ավելի ներդաշնակ են, ավելի հանգիստ են, խաղաղ են, և նաև կա այդպիսի հետազոտություն, որ ծառաշատ վայրերում բռնության աստիճանը շատ ավելի ցածր է։ 9-րդ, ծառերն իբրև քաղաքաշինական կարևոր ստրուկտուրաներ ուղղակի անփոխարինելի են, որովհետև օգնում են բնապատկերում մեղմել խիստ ճարտարապետական լուծումները և սահուն գեղեցիկ անցում են ապահովում տարբեր ճարտարապետական ոճեր ունեցող կառույցների միջև։ Եվ ամփոփելով քաղաքային ծառերի տված օգուտները, նշենք ևս մեկը, որ իրենց արտաքին տեսքով տարվա եղանակների սահուն անցումը ցույց դնելով, ծառերը առիթ են հանդիսանում մարդու և բնության միջև խորը էմոցիոնալ կապի ստեղծման, այդպիսով ամրապնդելով կյանքի զգացողությունը մարդկանց մեջ։
Համոզված եմ, որ չէի կասկածում, սակայն ես մի ավելորդ անգամ փորձեցի ցույց տնել ծառերի կարևորությունը մեր կյանքում, որտեվ իբրև հանրային տարածքների ձևավորման անփոխարինելի գործոններ, ծառուղիների, բուրակների, այգիների, ծառերը նաև հրաշալի ժամադրավայրեր են, հանդիպման վայրեր են, զբոսանքի վայրեր են եւ մեր կյանքը էականորեն բարելավող գործոններ։